Խոսքը փոխանցում եմ պրոդյուսեր հասարակական գործիչ Ռուբեն Մխիթարյանը։ Ժողովուրդ ջան, բարև։ Ժողովուրդ հələ ձեռքերդ վերև հատիկ բոլորը։ Հələ մեջքերդ դծեք ժողովուրդ։ Կա ստեղ մարդ, որ կհավատա, որ Նիկոլը չի ծախի Արցախը։ Կա ստեղ մարդ, որ կկասկածե, որ Նիկոլը Դավաճան չէ։ Կա ստեղ մարդ, որ կկասկածե, որ Նիկոլը Սուդասան է։ Ուրեմն եթե կա, ես բոլորիդ հենց ստեղ կանգնած, կապացուցեմ, որ հենց ստեղ կանգնած դուք մի կտեսնի, որ Նիկոլը մեր մուծած հարգերով, Սպյուրքի ուղարկած փողերով, շարունակեք բոլորիս խապել, ու դուրմար հենց եկավ պա ուշադիր եղեք, դուք ընդամենը պտի շրջվիք, ու նայեք այս հետևի շենքի էկրաններին, այո մի ֆիքսեք այս էկրանները, ու կտեսնիք հետո, իորիկը մեզի մինչև հմի շարունակեք խապել, Սպյուրքի ու մեր մուծած փողերով, իսկ հմի նայեք ընձի, ժողովուրդ, մեզի, Թուրքի թեմը կզած ղեկավար պետք է Փաշինյան Նիկոլ գիտես ինչի ես ես բառապաշարով կխոսամ որովհետև այս բառապաշարը դու երկու տարի ես առաջ բերիր ու դարձրեցիր քաղաքական դիսկուրսի լեզվական պաշար դու Պլենտուսից ներքևիչը ծրեցիր քաղաքականությունը դուրմար, այ հմի ես բառապաշարով ես քեզ հետ պտի խոսամ։ Բոլոր են մարդիկ, ովքեր անդադար այս օրերի ընթացքում, երբ որ ես քննադատեմ գերագույն գլխավոր Դավաճանին, ինձ անընդհատ կհարցնեն, իսկ դու ինչ ես ել Արցախի համար, ուրդից քեզ հետ կան դուղ, հմի ես ձեզի կսեմ ուրդից ինձ հետ կան դուղ, ուրեմն երբ որ դուք 90-ականների ձեր երեխեքին փախցնեիք Հայաստանից, համելնուր համար որ չէր տան Արցախ ծառայել, հմել պատերազմի ժամանակ կամուֆլաժները հագցնեք ու սելֆի կենեք, դուրսը, ես 98 թվին, իմ 18 տարեկան աղբորս, կամուֆլաժ հագած, Արցախից բերել եմ լենդական թաղել եմ, այս դուրմարը իմ դուխս, այ ես սիդանշանն է, իմ դուխս, աղբորս կերեսպանն է, իմ դուխս, որս արցուղներն է, իմ դուխս, որս ամտակներն է նծի, իմ դուխս, իմ ուսուցիչներս է, իմ դուխս, ստեղ կանգնած կրվող տղեկն է, տավտվեք իրաց։ Դուք լավ գիտեք Նիկոլն ով է, Նիկոլը Դավաճան է, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Ժողովուրդ, տղամարդու բերնից հետ է խոսքը պիտի ելնի, ուրեմն ինքը տեր պիտի կանգնի իրա խոսքին։ Փաշինյան Նիկոլ, Ստեփանակերտի մեջտեղը կանգնած, գժացիր, Արցախը Հայաստանը եւ վերջ, ուրամուտի լովշիկ։ Սասուն Միքայելյան, հրամանատար, կամանձիր, ես ձեզի շատ կհարգեմ, սպասեք ժողովուրդ, սպասեք, Սասուն Միքայելյանը կրիվներով արծած տեղա է, բայց մե հարցեմ տամ ձեզի, պարոն Միքայելյան, երբ որ դուք կանգնած հարտակից, հայտարարեցիք, որ Թավշյա հեղափոխությունը ավելի կարևոր իրադարձություն էր, քան Արցախյան ազատամարտը, ավելի կարևոր էր պարոն Միքայելյան, ժողովուրդ ավելի կարևոր էր,
ազգային ժողովում Պարոն Մարուկյան Էդմոն կներես օրես օրինակ եք բերեմ ուղղակի շատ պատկերավոր է ազգային ժողովում երբ որ Էդմոն Մարուկյանը Պարշեին սեց դուք ես Սասուն Միքայելյան Պարշեին չի չղայնացակ թռակ այդ մեր փոքր բանի համար զարգեցիք Էդմոնի բերնին Հիմի խնդրեմ գը ինձի պետք չէ պատասխանել դուք ձեզի պատասխանեք Եթե Մարուկյան Էդմոնը կապիտուլյացիայի պայմանագիր ստորագրեր, դուք ինչ կներեք իրար։ Ժողովուրդը ինչ կներ։ Նիկոլով է, Նիկոլ, Դավաճան, Նիկոլ։ Փաշինյան Նիկոլ, դու 2 տարի ու կես խապել ես մարդկանց, երբ որ դու կառավարմանը 100 օր լրացա, դու 100,000-նոց միտինգի մոտ, 100,000-նոց միտինգի մոտ, պարսեցիր, ժողովուրդ, եթե ես գամ, որ Արցախի բանակցային հարցում կա այնպիսի մի լուծում, որը բավարարել Հայաստանի Հանրապետությանը, ես ձեր նորից կասեմ, Եկել ես ձեր ժողովուրդ ձեզի իրավորոշում է։ Ժողովուրդ չէ։ Ուրեմն լսեք, Սերժ Սարգսյանը, երբ որ ԵԱՏՄ մտնելու ուղտը ստորագրեց, այդ Մուտիլովշիկ Նիկոլը փաթաթան էր սարքեցես մեկ գիշերվան կենաց ԵԱՏՄ մտնելու թուղթ ստորագրեց։ Դու հասնել ես ակը մեկ գիշերում, Դավաճան։ Հիմի ժողովուրդ ջան ուշադիր լսեք, ստեղ անրապես չկա, աղքի նոր, ստեղ Արցախի ժողովրդի հարցն է, կապիտուլյացիա ստորագրած խելքի տակ, մենք ուզում ենք ապրել, սդախոս մարդու ղեկավարության տակ, մենք ուզում ենք ապրել, իսկ հիմա ուշադիր եղեք, եկավ շատ կարևոր պահ, Թե եթե մոտենանքը ձտանելու նորմալ է ժողովուրդ երեկել քնչական են տարել։ Հիմի ուշադիր եղեք, ու դուք կտեսնիք որ Նիկոլը շարունակի կմեզի խապել ինչ որ 44 օր խապել է մեր փողերով։ Ուշադիր։ Հիմին այս մարդը մեզի 44 օր կերակրել է որ մենք հաղթելու ենք, չէ։ 44 օր։ Պատերազմը կրծել է, չէ, իշխորներ։ Բայց այս մարդը շարունակի կմեզի ասել որ մենք հաղթելու ենք։ Անդադար Հիմի ես պրոստը ձեզի մի հատ բան պիտի ցույց տամ, ու դուք պիտի այդ ընթացքում ման գաք, տեսնիք այդ կողքերը արծրունին կտեսնիք, այլ մի ուշադիր նայեք այդ էկրանի, ու տեսեք քանի անգամ մերից մուծած փողերով այնտեղ կֆռա, հաղթելու ենք պաստարը։ Սաղ տեղերը խփած է մինչև հիմի հաղթելու ենք, դուք չեք ամեն, չէ, գետինը չեք մտնի, Փոխեցին, հենց նոր փոխեցին, ժողովուրդ ջան, անդադար ֆռարգը հաղթելու եք, այն տղա, հաղթեցինք մենք, ժողովուրդ կապիտուլյացիայի բերեց այս մարդը մեզի, ու մի ամենակարևոր բանը լսեք, եզակի շանս ու եզակի հնարավորություն ունենք մենք, որպեսզի արագ կրնանանք նոր բանակցող ունենանք, որովհետև այս մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, Պարտված մարդուն էլ այս մարդ լուրջ չի ընդունել, որ մեր լուրջ ղեկավարը դրսի, տո Ալիևը ինչի պիտի այս մարդուն լուրջ ընդունել, իրա երկրում մատ թապկուտա վրետ վիզիմտիր կերել, այդ տղա քեզի ով պիտի լուրջ ընդունել, եթե դու արժանապատվություն ունիս, կանգնար ազգային ժողովում սիշ, գիտեք ինչի եմ ես պատրաստ, էշտամու սովին նույնիսկ, Ընգեր, հազարավոր զոտ տվեցիք ցուցակների մեջ դու անունը չկա։ Ուրեմն եթե դու ասում ես, որ պատերազմը կանգնացրել ես 44-րդ օրը, որպեսզի հավելյալ զոհեր չեղնին։ Պատերազմը սկսվելուց ի վեր 3-4 օրը մենք քեզ տարբեր առաջարկություններ են ներկայացրել, որպեսզի դու դադարեցնես պատերազմը։ Ամեն անգամ ինչ որ բան զիջելով, բայց ոչ ես խայտարակ ձևով, եթե դու կմտածեիր մեր զինվորների կյանքի մասին։ 5-րդ օրը դադարեցնես
ժողովուրդ ջան, մեր երեխեքը կկոտորվին, որովհետև մենք 4 տարբեր պետությունների դեմ կկռվենք։ Սպես տարբերակ կա, եկեք այս սպասից իջեք, բայց մեր երեխեքին պահեք, որովհետև ես ձեզի խոստացել եմ, որ 2050 թվին մենք պետք է դառնանք 5 միլիոն, ուր ամուտելով շիտ, ուր են այդ տղեկը, այդ շտարավ կոտորեցիր։ Դուք ու բառապաշարովդ բերել ես, ու մտցրել ես, լավ համար արդայդությունը, Փաշինյան Նիկոլ, նիարել ես 45 օրվա, լապըտ պակսել է, բայց մեր երեխեքի, անունը օրենք լապամանիտ մեջ լսեցիր վամպիր, խմեցիր, չկշտացար, եթե նամուս ունիս, Փաշինյան Նիկոլ, չնայած ինչ կխոսավ նամուս, հիշեք, միայն շատ կարևոր բան, սաղ կյանքը այդ մարդում պտի հետապնդե Նիկոլ Դավաճան բառերը, ամեն օր, ով կուզես տեղ խոսա, և թեթևմ շունչ կաշեց, դուք պտի խշակ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, ժողովուրդ, ձեր հոգում մերդի, ձեր կյանքին մերդի, ձեզի կաղաչ եմ հասկացեք, ստեղ ոչ իշխանության կռիվ կա, հեչ մե բանի կռիվ չկա, բանակցող է պետք փոխվի, բանակցող է պետք փոխվի, որ կրնանա էշտա, ամեն սանտիմետրի համար, ամեն գյուղի տան համար, ամեն այն տան համար, Նիկոլ, որը մի բառ են կմարտի, որ թուրքի բաշին չդառնա, ստահան, անիծվիս դու, ուրեմն, Լևոն Տեր-Պետրոսյանը, Հայաստանի Հանրապետության հիմնադիր նախագահ, Հայաստանի իր կառավարման ժամանակ Արցախի համար շատ բաներ է, մենք Արցախը ազատագրել ենք իր կառավարության օրոք։ Հարգում եմ ես իրան, այո, սիրում եմ իրան, ոչ։ Ռոբերտ Քոչարյանը, որը շատ բաներ է, թե Արցախի, թե Հայաստանի համար, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Սերժ Սարգսյանը, որ կարող եմ ժամերով խոսալ, ինչ արե, ինչ չի արե, ինչն է սխալ արե, հարգում եմ ես իրան, գուցե, սիրում եմ իրան, ոչ, Նիկոլ Փաշինյան, ես քեզ ոչ հարգում եմ, ոչ սիրում եմ, ես քեզ ատում եմ, ստահակ, իսկ հիմա ես եմ քեզ հարց տալիս, այնպես ինչպես, քո սաղ թափ տպուկները, որ լծել ես ինտերնետներում, ու իրենց թվում է, թե Արցախը ինտերնետով, ֆեյքերով պիտի պահեք, ու շատիր լսեր, իմ ժողովրդիս անթասիպ չսես, ով իմ ժողովրդիս սե անթասիպ, թասիպս կանեմ լուսը կկոխ է, Փաշինյան Նիկոլ, ինչ ես երեթու Արցախի համար, հանձնել ես, կուզես սաղ Հայաստանը ասվալտ է, կուզես ձերտան սպալնին ասվալտ է, պատմության մեջ, դու չես մնա ասվալտ ենող Նիկոլ, պատմության մեջ, դու կմնաս Արցախը հանձնացնան, Երեք 7 րոպեանոց ինտերվյու տվեցի, 7 րոպեանոց ինտերվյուից հետո ինձի տարա կենտրոնի քնչակը, այսօր արց հետո կարող է ԱԱՑ տանը, բայց ժողովուրդ ջան, փորձը ցույց է տվել, որ ում կտանին ԱԱՑ գիշերը մնակը, մյուս օրը կերտա կառավարության շենք, ուրեմն Աստված կանչե այդ տղա, որ ես այդտեղ չհայտնվիմ, որովհետև դատվիկ պետք դու ու կուսակ Գերդաստանը, որ սեցիք պատրաստեք երշտակ զոհվելու, բայց ցուցակների մեջ ձեզնից ոչ մեկի անունը չկա, ոչ մի Փաշինյան
այլ ազգանուններ։ Դու Արցախը հանձնել ես ու գալու է նոր մարդ։ Իմ համար մեկ է ով է Արցախի բանակների սեղանի վրա թեկուզ ամեն սանտիմետր հնարավոր եղնի փոխել այդ փաստաթղթի մեջ, իսկ նոր բանակցողը այդ հնարավորությունը ունի։ Ահա մեմուտի լովկեմել է սկսե ֆրծնել այդ մարդը։ Թե իբր ստեղ հավաքված մարդիկ կուզեն պատերազմը նորից սկսվի։ Դու լսե, այ ուն որ կրնացել ես, քու զանգվածից համոզես, ուն ստեղ կրտված մարդիկ են կանգնած։ Սա հասկանան որ Ռուսաստանի զորքը արդեն մտել է, Ռուսաստանի մնաց զորքի թեմ, ով պետք է պատերազմ հայտարարի, Օչխար Ալիևը, մենք պետք է կռվենք մեր դաշնակիցների թեմ, պատերազմ էլ չի եղնի ժողովուրդ ջան, պատերազմը վերջացել է։ Մեզի պետք է մի բանակցություններով այդ հարցը ինչ որ մեծ ևիմ առաջ տանել։ Ժողովուրդ, կներեք էմոցիոնալ խոսացի, բայց ուրեմն իմացեք, չի կրնա եղնի ինպես մի ադմ բան, մեզի ղեկավար է, պարտված ղեկավարը, այն մարդը, որը կապիտուլյացիա ստորագրելուց առաջ, սե եկեք պայմանավորվի, որ ինչ էլ եղնի, մենք մեզի պարտված չենք համարել։ Դու այդ տղա, դու կպատկերացնես եկուս մեն բիշեմ, Հայաստանից օլիմպիական խաղեր է շտալուց առաջ, եկես ժողովուրդ ջան, եկեք պայմանավորվենք, որ ինչ եղնի, ես մենք մեզի պարտված չենք համարել, ես կուկամ կսեմ օլիմպիական չենք տոնում։ Լսեստեղ հիմար չկա, ստախոս, ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը, սկամ բանից հետո, կարող է ղեկավարել Հայաստանը։ Նիկոլը ամենամեծ անեծքներ, որ եկավ հայ ազգի գլխին։ Ես խոսողը փոխանցեմ իմ մյուս խոսածողին, բայց միշտ հիշեք ձեր կյանքին մերդի։ Հայոց բանակը, հայ կամավորը, հայ պայստազորայինը, հայ ժողովուրդը, որը գիշեր ցերեկ բլոկադային Լենինգրադի պես սնունդ, դեղորայք, տակշոր, կհավաքելու առաջնակից կուղարկեր։ Ով է ժողովրդին, անվան է անթասիվ, ես իրան ծնողը։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Կա մեկը, ով կասկածում է, որ Փաշինյան Նիկոլը դավաճան է։ Դե ուրեմն ձեռքերը վերև։ Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, ձեր կյանքին մերդի, դուխովը դոշին կրելով չէ, դուխովը ճակտին կրելով չէ, Երևանի կարգին տղեք, Լեննագանի կարգին տղեք, համայնայության կարգին տղեք, մեր քուչեկի մեջ, մենք մեր դոշերին, դրեինք կը դուխով, որ իմանային մենք դուխով ենք, դե ուրեմն, այս է իմ դուխս, այս զինանշանն է իմ դուխս, ու այս զինանշանը մինչև կյանքիս վերջ փառքով պտի տանիմ, իսկ դու Փաշինյան, անիծվից պտի սերն տեսերուն, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, շնորհակալություն ժողովուրդ ջան, լավ մնացեք։